World Vision Հայաստանի շահերի պաշտպանության ծրագրի շրջանակներում Գավառի թիվ 3 մանկապարտեզ հաճախող երեխաների ծնողները հանդիպեցին Գավառ քաղաքի ավականու անդամ Գրիգոր Դաշտյանի հետ։ Նախաձեռնությունը ծնողներինն էր, որոնց հետաքրքրում էին համայնքային բյուջեով և ներդրում այն այլ ծրագրերով մանկապարտեզում իրականացվող գործընթացները։ Շատ են կարևորում նմանատիպ հանդիպումները, քանի որ պետք է մենք կարողանանք հնարավորինս ուժեղացնել ծառայություն ստացող և տեղական ինքնակառավարում կապը, որպեսզի այդ կապի միջոցով էլ լուծվեն բարձրաձայնված բոլոր խնդիրները։ Ծնողների կողմից բարձրացված հարցերը հիմնականում վերաբերում էին մանկապարտեզի ջերուցմանը, խաղահրապարակի կառուցմանը, մանկապարտեզը պարսպապատելուն, դիդակտիկ նյութերի համալրմանը և խոհանոցային պարագաների թարմացմանը։ Բոլոր խնդիրները, որ ներկայացվել են, գրենք առել և կքննարկենք Գավառի քաղաքապետի հետ և հնարավորության սահմաններում կներառվի և 2019 թվականի բյուջեում և այն գլոբալ ծրագրերը, որ ներկայացվեցին, կփորձենք ընթացքում և համապատասխան միջոցներ գտնել, օգտագործելով ինչպես պետական բյուջեի և համայնքի կողմից իրականացվող սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում, այնպես էլ տարբեր ներդրումային ծրագրերի շրջանակներում։ Այսօր մենք ունենք բավականին խելացի գրագետ ծնող, իսկ գրագետ մարդու հետ քայլելը, աշխատելը շատ արդյունավետ է։ Ավականու անդամ Գրիգոր Դաշտյանի տեղեկացմամբ Գավառի թիվ 3 մանկապարտեզին 2018 թվականի բյուջեից հատկացվել է ավելի քան 17 միլիոն դրամ, իսկ որպես կապիտալ դրամաշնոր 3 միլիոն դրամ գույքի թարմացման նպատակով։ Ծնողները տեղեկացան նաև, որ մանկապարտեզի պայմանների բարելավման աշխատանքները կշարունակվեն մինչև տարեվերջ։ Այս տարի հնարավորության սահմաններում համալրվել է նոր գույքով, մասնավորապես թիվ 3 մանկապարտեզը առանձին խմբասենյակներ են վերանորոգվել, ջառուցման համակարգ կանցկացվի և կզորացվի որպեսզի բոլոր և խմբասենյակները և դալիճը, ննջասենյակները ապահովվի համապատասխան ջերմաստիճանով։ Մեր բոլոր ծրագրերը չեն բացառում, որ կյանքի կկոչվեն, ամեն բան լավ կլինի, միայն երեխաները առողջ լինեն, լավ լինեն, ամեն ինչ իր հունով կգնա։ Մանկապարտեզի գործունեությանն առնչվող հարցերից զատ, ծնողները հետաքրքրվեցին համայնքում կատարվող և կատարվելիք ծրագրերով։ Ավականու անդամ Գրիգոր Դաշտյանը այս մասով ևս պատասխանեց նրանց ուզող հարցերին, գրառեց առաջարկությունները, վստահեցնելով, որ դրանք առաջինիսկ հնարավորության դեպքում կքննարկվեն քաղաքապետի և ավականու մյուս անդամների հետ։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։